Իսրայելը եւ Իրանն արդեն 7-րդ օրն է հարվածներ են հասցնում իրար։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտնել է տարբեր վայրերից Իսրայելի ուղղությամբ հրթիռներ արձակելու մասին։ Թել Ավիվում պայթյուններ են լսվել։ Բնակչությանը հրահանգվել է ապաստարաններ մտնել։ Իրանական հրթիռակոծությունից Իսրայելի հարավում հիվանդանոց է խոցվել, պատճառելով լուրջ վնասներ։ Թել Ավիվին եւ Իսրայելի կենտրոնական շրջաններին հասցված հարվածներից առնվազն 40 մարդ է վիրավորվել։ Ավելի վաղ ԻՀՊԿ-ն հայտնել էր, որ առաջին անգամ Իսրայելի ուղղությամբ արձակել է երկաստիճան ծանր հեռահար սեջիլ հրթիռներ։ Հակամարտության ֆոնին Թեհրանի բազմաթիվ բնակիչներ սկսել են հեռանալ մայրաքաղաքից։ Իրանում ինտերնետ հասանելիությունը ժամանակավորապես սահմանափակվել է։ Ըստ պաշտոնական մեկնաբանության դա արվել է թույլ չտալու, որ թշնամին սպառնա քաղաքացիների կյանքին եւ սեփականությանը։ Իր հերթին Իսրայելի պաշտպանության բանակը հայտնել է Թեհրանին եւ Իրանում գտնվող այլ թիրախների նոր ավիահարվածներ հասցնելու մասին։ Իսրայելական 60 կործանիչ հարվածել են 20-ից ավելի ռազմական թիրախի, այդ թվում միջուկային մշակումների հետ կապված օբյեկտների եւ հրթիռների արտադրության վայրերի։ Թիրախավորվել է Արաքի ծանր ջրով աշխատող ռեակտորը։ Ըստ իրանական կողմի ճառագայթման արտահոսքի սպառնալիք չկա։ Միջուկային օբյեկտի անձնակազմը նախապես տարհանվել է։ Թեհրանի կենտրոնում աշխատել են հակաօդային պաշտպանության համակարգերը։ Հակամարտությունը քննարկելու համար ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն իր վարչակազմի անդամների հետ փակ խորհրդակցություն է անցկացրել Սպիտակ տանը, որից մանրամասներ չեն հաղորդվում։ Մինչ այդ լրագրողների հետ զրույցում Թրամփը եւս մեկ անգամ շեշտել էր. Իրանը երբեք չպետք է միջուկային զենք ունենա։ Ես չեմ ցանկանում խառնվել, բայց 20 տարի, գուցե եւ ավելի երկար ասում եմ, որ Իրանը չի կարող միջուկային զենք ունենալ։ Կարծում եմ նրանք մի քանի շաբաթից արդեն կունենային միջուկային զենք։ Թրամփը նաեւ ափսոսանք է հայտնել, որ չի հաջողվել Իրանի հետ կնքել միջուկային խնդրի շուրջ համաձայնագիր, որը նրա խոսքով շատ մոտ էր։ Այնուամենայնիվ ԱՄՆ նախագահը դա դեռ հնարավոր է համարում։ Գուցե դա դեռ կարող է տեղի ունենալ։ Նրանք ցանկանում են գալ եւ տեսնել մեզ։ Նրանք ցանկանում են ինձ հետ հանդիպել Սպիտակ տանը։ Տեսնենք, թե ինչ կլինի։ Միևնույն ժամանակ Թրամփը նշել է, որ այժմ նպատակն Իսրայելի եւ Իրանի միջև հրադադարի հաստատումը չէ։ Մենք հրադադարի չենք ձգտում, մենք ձգտում ենք լիարժեք, բացարձակ հաղթանակի։ Եվ դուք գիտեք որն է հաղթանակը, ոչ մի միջուկային զենք։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն շնորհակալություն է հայտնել նախագահ Թրամփին աջակցության համար եւ նշել. Իսրայելը քայլ առ քայլ առաջ է գնում Իրանի միջուկային օբյեկտների եւ բալիստիկ հրթիռների ներկայացրած սպառնալիքը ոչնչացնելու ուղղությամբ։ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացն հայտարարել է, որ Ցահալին հրամայվել է ինտենսիվացնել հարձակումները Իրանում ռազմավարական թիրախների եւ Թեհրանի կառավարական օբյեկտների նկատմամբ։ Իրանը բազմիցս հայտարարել է, իր միջուկային ծրագիրը բացառապես խաղաղ նպատակ է հետապնդում։ Թեհրանը չի ցանկանում միջուկային զենք ստեղծել։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին եւս մեկ անգամ հայտարարել է այդ մասին հավելելով. Իրանի գործողությունները միայն ինքնապաշտպանական բնույթ են կրում։ Նույնիսկ մեր ժողովրդի դեմ ուղղված ամենադաժան ագրեսիայի պայմաններում Իրանը առայժմ հակահարված է տվել միայն իսրայելական վարչակարգին եւ ոչ թե նրանց, ովքեր օգնում եւ խրախուսում են նրան։ Արաղչին միևնույն ժամանակ շեշտել է, որ Իրանը պատրաստ է հակամարտության կարգավորման դիվանագիտական միջոցներով։ Իսրայելի եւ Իրանի միջև հակամարտությանը Վաշինգտոնի ներգրավվելու մտավախությունների ֆոնին կոնգրեսում քննարկումներ են սկսվել։ Դեմոկրատ եւ հանրապետական որոշ կոնգրեսականներ կարծիք են հայտնել, որ ԱՄՆ-ն չի կարող ներգրավել հակամարտությունում առանց կոնգրեսի համաձայնության եւ նման որոշման դեպքում Թրամփը պետք է դիմի օրենսդիր մարմնին։ Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեին ավելի վաղ հայտարարել էր. Միացյալ Նահանգների ցանկացած ռազմական միջամտություն կհանգեցնի անդառնալի վնասների։ Իրանցի բարձրաստիճան պաշտոնյաներն էլ նախազգուշացնում են. տարածաշրջանում ամերիկյան առնվազն 10 ռազմաբազա գտնվում է Իրանի հասանելիության սահմանում։ Ռուսաստանի նախագահը միջազգային լրատվական գործակալությունների ղեկավարների հետ հանդիպմանը հայտարարել է, որ բոլոր կողմերը պետք է ուղիներ գտնեն հակամարտությանը վերջ դնելու համար այնպես, որ ապահովեն ինչպես Իրանի շահերը, այնպես էլ Իսրայելի։ Վլադիմիր Պուտինի խոսքով Մոսկվան խաղաղության հասնելու իր գաղափարները ներկայացրել է ներգրավված պետություններին։ Իսկ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն ազգային անվտանգության խորհրդի նիստ է անցկացրել եւ արտաքին գործերի նախարար Ժան-Նոել Բարոյին հանձնարարել եվրոպական գործընկերների հետ առաջիկա օրերին նախաձեռնություն մշակել Իսրայելի եւ Իրանի միջև հակամարտության բանակցային լուծում գտնելու ուղղությամբ։ Սյուզաննա Չրաղյան, լուրեր։